Esse Balgo aqui bom, esse Balgo aqui bom, Petrópolis. Não é Balgo aqui, Petrópolis. Ai, sim, Petrópolis. Chegou tem duro nisso, vem, pode esse Balgo aqui vem, Petrópolis. Վստահ հասկանում եք, որ այստեղ անց չեն կարող էլ իրանք փնտրել։ Ինչ են փնտրել, բնականաբար լավագույն դեպքում կարա լինի չկիզվող կարա։ Մենք ճիշտ ասած նույնիսկ ես չգիտեմ հիմա այստեղ ինչ են իրանք արել, որովհետեւ ես չեմ պատկերացնում, թե ջահը ինչի պետքա վնասեին իրանք։ Իրանք են տարածել, որ իբր թե ձերբակալման որոշում ունեն եւ ձերբակալման որոշումը կատարելու համար իրանք եկել են փնտրել են Արամ Վարդանյանին։ Եթե իրանք փնտրում են Արամ Վարդանյանին, այս ամբողջը կոտրելու անհրաժեշտությունը արդեն դուք եթե տեսնում եք, չգիտեմ, ես տրամաբանող մարդ չեմ պատկերացնում, որ այս պատկերացնի, որ սա կարող է ծերակալվածի մերձը։ Այս մասից, եթե տեսնում եք, աշյանը տեղադրել էին ու արդեն մենք էստեղ էինք, որ իրանք այս մասից մի մասը արդեն այնտեղ էին գտնվում եւ կոտրում էին լուսամուտները։ Եվ մի մասը այստեղից արդեն աստիճաններով էին իջնում։ Ինչ են արել, ինչ որ բան վնասել են։ Դե այստեղ տեսնում եք վնասված։ Հիմա ճիշտ ասած ինձ համար անհասկանալի է իրանք ինչի են վնասել ընդհանրապես։ Երեք գիշեր, երկուսից հետո հարյուրավոր ոստիկաններ, ես ձեզ վստահեցնում, ես նման բան չեմ տեսել երբևէ, հարյուրավոր ոստիկաններ շրջապատել էին այս բոլոր տների տարածքները, ընդ որում ասես մի մետրի վրա կանգնած էին ոստիկանները, եւ բազմաթիվ էլի 100-ին մոտ ոստիկաններ պատերի վրայով ներխուժում էին տարբեր տներ։ Ընդ որում ոչ ոք ոստիկաններից որևէ բացատրություն չէր տալիս, թե ինչ նպատակով են ընդհանրապես հայտնվել այս տանը եւ ինչ են ուզում անել այստեղ։ Մենք շատ ավելի ուշ այսօր փաստորեն, երբ որ մենք արդեն տարածեցինք հայտարարություն, պարզեցինք իբրև թե ձերբակալման որոշում են ունեցել ոստիկանները։ Ես վստահեցնում եմ, որ մենք նույնիսկ տեղյակ չենք, ինչ գործի մասին են ընդհանրապես խոսում իրենք, որովհետև մեզ ոչինչ չի ներկայացվել։ Մի մասը դիմակավորված էին, մի մասը դիմակավորված չէին։ Ես կարող եմ ասել, որ ոստիկանապետը վստահ է այստեղ էր, կամ Էրեբունու ոստիկան, այո։ Այո, ինքը անձամբ Էրեբունու ոստիկանապետը անձամբ էստեղ էր, անձամբ մտել էր տարածք, երբ որ ես եկա ու ինքը արդեն գտնվում էր տարածքում, մեր որևէ հարցին որևէ պատասխան չի հնչել։ Եթե որևէ անձի են ման գալիս, այդ անձին կարող են հրավիրել, դրա կարգը ես չէ, որ իրենց պիտի բացատրեմ։ Եթե խոսքը վերաբերում է Արամ Վարդանյանին, ապա իրենք քաջատեղյակ են, որ բազմաթիվ անգամ եւ հատկապես վերջին ժամանակահատվածում Արամ Վարդանյանը տարբեր կերպ ոստիկանություն հրավիրվել է, ընդ որում գրավոր, բանավոր եւ այլն, եւ բոլոր դեպքերում իհարկե միանշանակ չի եղել որևէ դեպք, որ չներկայանա։ Նման պարագայում երեկվա տեղի ունեցած գործողությունները որևէ տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Կարծում եմ ոստիկանությունը պատահական չի, որ DVR-ներն է տարել տան։ Որովհետև տան DVR-ները տանելու որևէ նպատակ բնականաբար չկար, եթե անձը ուղղակի ուզում է ձերբակալվի, իրանք եկել են անձին ձերբակալել, տան DVR-ները տանելու նպատակը անհասկանալի է։ Բայց ես հասկանում եմ ինչու են նրանք տարել, որովհետև այն գազանությունը, որը կատարվում էր գիշերը այստեղ, այդ գազանությունը բնականաբար այդ տեսագրվել է եւ կան այդ DVR-ներում։ Մենք պահանջելու ենք, հասկանալու ենք նախ եւ առաջ, ես վստահ եմ, որ մենք հաղորդում կտանք հանցագործության մասին, որովհետև եթե ոստիկանները իրանք հափշտակություն չեն արել, բայց ստեղծել են իրավիճակ, որի պայմաններում հափշտակություն է կատարվել, իսկ ես ճիշտ ասած վստահ եմ, որ առաջին մասն է, բայց եթե նույնիսկ նրանք ասեն, որ դա իրանք չեն եւ այլ անձինք են հափշտակություն կատարել, եթե ոստիկանությունը ստեղծում է մի իրավիճակ, երբ որ տան տիրոջը, տան բերմանը ենթարկում, հետո իրանք ջարդում են, կոտրում են բոլոր դռները, լուսամուտները, մտնում են ներս, հետո էլ թողում են, գնում են, հնարավորություն են ստեղծում, որպեսզի հափշտակություն կատարվի այդ տանը, բնականաբար իրանք պետքա պատասխան տան դրա համար։ Գիշերը 2:40-ից եւ ժամաններում
մուտք են գործել արդեն այս տունը, ընդ որում նույնիսկ չեն ասել, թե ինչ պահանջ են ներկայացնում, նույնիսկ չեն սպասել, որ դուռը բացանեն, անմիջապես այս մասից փոխելով ապակին բացել են դուռը ու մտել այս տուն։ Գիշերը 2:30 րոպե։ Զենքը ձեռներին դրած մտել են 80 տարեկան մայրը։ Գինես, զենքը իրանց վրա պահած, այս կնոջ վրա զենքը պահել են, բրդում են առաջ։ 90 տարեկան հերս պարկած եկել են տեղերի մեջ, վերմակը բարձրացնում են, թե տեսնեն տակը ով է պարկած։ Ասում են, մարդը 90 տարեկան մարդը, ինչ է սանում։ Ոչ, Էրեբունու բաժնի օպերներն էին, մեկ էլ մասկա հակած, մասկա շոուն էր, իսկական շոու էին կազմակերպում։ Ինձ մինչև մեքենան տարան հասցրեցին, այդպես քաշտալով, հետո պատահական տղես եկավ, ինձ բաց թողեցին, շուրեկան իրան 20 հոգով գցեցին գետնին, տշնելով մտցրեցին մաշնին ու տարան։ Առավոտը ժամը 6-ին եկել ատում։ Թվով քանի հոգի էին, ես ձեզ ասեմ, 5-6 մեքենայով լիքը լսված, երևի մի 35-40 հոգի։ Ապակին ջարդելով զենքը, այսի Արամի աղջկա տուննա, որտեղ որ մայրը, փոքր երեխան, բանը քնած են եղել, այսինքն ապակին ջարդելով զենքը պահելով վրեքը։ Միլիցիայի ֆորմայով, ինչ որ մեկին ծեծելով, ջարդելով տանում էին։ Այդ ինչ շուխուր էր, այդ ինչ ձայներ էր ամբողջ տունը ոտքի վրա ու բոլոր հարևաններից ոչ մեկը չի քնել։ Այս սենց նեղայինով փախնում էին, սենց ծեծելով տանում էին։